Այժմ արդեն Եվրոպան Բուխարեստով կարճաթև թռիչք մատչելի կին։ Վահա Շիրխանյանը դեռ չի ջոկել, որ Նիկոլի աչքը վերջնականապես մտնելու համար ինքը պետք է բացահայտի, որ անձամբ տեսել է, թե ոնց է Ռոբերտ Քոչարյանը սպանում պապ թագավորին ու վարի տալիս արշակունիների դինաստիան, իսկ Սիլվա Համբարձումյանն էլ կաշառում է Մովսես Խորենացուն, որ կեղծի պատմությունը, հայ ազգից թաքցնելով այդ ամենը։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Արգիշտի Կիվիրյանը։